Մարտի 30-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթոր Սուրբեջ միացնում ընդունեց Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության կարճաժամկետ դիտորդական առաքելության ղեկավար Իգնասիո Սանչես Ամորին։ Պարոն Սանչես Ամորն ուրախություն հայտնեց համայն հայության նվիրական հոգևոր կենտրոն այցելելու առիթով, ընդգծելով, որ դրանով իր այցը Հայաստան ավելի է ամբողջանում և հնարավորություն ընձեռում ճանաչելու թե Հայաստանը, թե հայ ժողովրդին։ Նորին ծրփությունը ողջունելով ԵԱՀԿ կարճաժամկետ դիտորդական առաքելության ղեկավարին շնորհակալություն հայտնեց նաև այդ կառույցին Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ գործադրվող ջանքերի համար։ Վեհապար հայրապետը նաև գոհունակություն հայտնեց պարոն Սանչես Ամորի ղեկավարած դիտորդական առաքելության առիթով, վստահություն հայտնելով, որ այդ աշխատանքը կնպաստի ապրիլի 2-ին Հայաստանում կայանալիք խորհրդարանական ընտրությունների բարեհաջող անցկացմանը։ Իգնասիո Սանչես Ամորի խնդրանքով ամենայն հայոց կաթողիկոսն անդրադարձ կատարեց հայաստանյաց Սուրբ Եկեղեցու պատմական առաքելությանը հայ ժողովրդի կյանքում, ազգային ինքնության ու մշակույթի պահպանման գործում, տարբեր ոլորտներում ներկայիս գործունեությանը։ Մասնավորապես խոսվեց Եկեղեցու կողմից իրականացվող հովվական հոգեխնամ աշխատանքի, կրթական և սոցիալական ծրագրերի, ինչպես նաև հոգևորականների պատրաստության մասին։ Ուկրաինայի հայոց թեմի առաջնորդ Մարկոս Եպիսկոպոս Հովանիսյանն այցելել է Ժիտոմիր և հանդիպել քաղաքապետ Սերգեյ Սուխոմլինի հետ։ Մարկոս Սրբազանը քննարկել է քաղաքում հայկական եկեղեցի կառուցելու համար անհրաժեշտ հողհատկացման հարցը։ Ժիտոմիրում թեմակալ առաջնորդն այցելել է տեղի հայ համայնքի Կիրակնորյա դպրոց, հոգևոր թեմայով զրույց ունեցել երեխաների և ծնողների հետ։ Օքսֆորդի համասարանի դասախոս նշանավոր հայագետ Թեո Մարտեն վան Լինտը Սոֆիայի հայ համայնքի համար դասախոսություն է կարդացել Եղիշե Չարենցը և հայ գրականության ավանդույթները, ցեղասպանություն և արդյունավետ հիշողություն թեմայով։ Պրոֆեսոր վան Լինտը բազմաթիվ գիտական ուսումնասիրությունների հեղինակ է, հայ պոեզիայի և միջնադարյան գրականության գիտակ։ Բանախոսության ընթացքում նա մանրամասն վերլուծել է հայ գրականության մեծերին, ներկայացրել Կոմիտասին, Տերյանին, Չարենցին։ Նարեկացին ապահովեց հայ հոգևոր մտքի յուրօրինակ վերածնունդը, Չարենցը նույնն ապահովեց հայ աշխարհիկ գրականության ասպարեզում, ասել է գիտնականը։ Դասախոսության ավարտին տեղի է ունեցել հարց ու պատասխան, Թեո վան Լինտը հանդիպելու է նաև Բուլղարիայի այլ քաղաքների հայ համայնքների հետ։ Իմ Էրմիտաժը հեղինակային շարքի հաղորդումներից մեկը նշանավոր արևելագետ Միխայել Պիոտրովսկին նվիրել է հայկական սրբազան գանձերից մեկին, Սկևրայի մասնատուփին։ Նշանավոր գիտնականը պատմում է Սկևրայի մասնատուփի հայտնաբերման, ձեռքբերման մասին, մանրամասն ներկայացնում է տարբեր սրբերի մասունքներ անփոփոխ եզակի այս մասնատուփը և դրա թանգարանային կյանքը։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Իջևանի Սուրբ Ներսես շնորհալի եկեղեցում Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի հանդիսապետությամբ կատարվեց հոգեհանգստյան կարգ՝ ի հիշատակ երիտասարդ նկարչուհի անիմատոր Սևան Նագաշյանի։ Առողջությանը մասնակցում էին նկարչուհու ընտանիքի անդամները, արվեստագետ ընկերները, Երևանի Արեքնազան կրթահամալիրի սաներն ու ուսուցիչները։ Սևան Նագաշյանը նվիրական ցանկություն ուներ Տավուշի մարզի սահմանամերձ Վազաշեն գյուղում գեղարվեստի դասարան բացել, որտեղ երեխաները կարող են նկարել, քանդակել, ֆիլմեր դիտել, արվեստ ուսումնասիրել։ Սենյակի գաղափարը ծնվել էր 2014-ին Հայ Ձմեռպապ բարեգործական հիմնադրամի նախաձեռնած արվեստը սահմանին բարեգործական ցուցահանդես վաճառքի ժամանակ։ Սևան Նագաշյանը ցուցահանդեսի համադրողն էր, նախատեսվում էր ցուցահանդես վաճառքից ստացված հասույթից մրգի չորանոցներ գնել Վազաշենի համար։ Հայրենաճանաչությունը լավ է, սակայն սահմանին ապրող երեխան, պատանին երիտասարդը պետք է նաև աշխարհը ճանաչի, համաշխարհային մշակույթը իմանա և իր տեղն իմանա այդ համատեքստում, ասում էր նա։ Նկարչուհու Վաղաժան Մահը պարտավորեցրեց արվեստագետ ընկերներին և ընտանիքի անդամներին իրականացնելու Սևանի երազանքը։ Նա ասում էր, մենք պետք է դուրս գանք մեր սահմաններից, մեր իրական մարդկային սահմաններից, մեր արվեստանոցներից, մեր տներից, մեր հոգիների սահմաններից ու գնանք դեպի հայրենիքի իրական սահման, դեպի իրական մարդիկ։ Միևնույն է, նենց ինչպես Սևանն է պատկերացնում, ոչ մեկը չի կարողանալ, որտեղ նրա տեսած աշխարհը ուրիշ էր։
նա ավելի լուսավոր, ավելի բարի։ Մենք տեխնիկական մասը կարող ենք ապահովել, բայց այդ այն ինչ որ ինքը կասեր, կաներ այդ պահին, ոչ ոք չգիտի։ Սիրում էր բնությունը, սիրում էր երեխեքը, եւ դենց հայց մեր բաբի հետ դենց ծրագիր մշակել էին, որ ստեղ կային դասարանի հիմնի նկարչական այդ աշխատանքների համար։ Վազաշենում արվեստի այս դասարանը հիմնելու համար հայց մեր պապին դրամաշնոր է դրամադրել Օֆսմ հիմնադրամը։ Ձեռք են բերվել նկարակալներ, աթոռներ, նկարչական եւ դիդակտիկ նյութեր։ Դպրոցի աշակերտների համար առանձին նվերներ էր պատրաստել ամերիկյան Focus on Children Now բարեգործական կազմակերպությունը, որը Վազաշենի վաղեմի բարեկամն է։ Սահմանապահ գյուղերում վառ երևակայություն եւ ընդունակություններ ունեցող շատ երեխաներ կան, որոնք հնարավորություն չունեն զարգացնելու իրենց տաղանդը, շփվելու հետաքրքիր մարդկանց հետ, դպրոցական պարտադիր առարկաների շրջանակից դուրս բավարարելու իրենց հոգեվոր պահանջները, ասում է Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանը։ Այս նախաձեռնությունը կարող է լավ նախադեպ դառնալ մյուսների համար։ Նրանք, ովքեր ապրում են այսօր Երևանում, այլ պայմաններում են, նրանք, ովքեր մեր երեխաները ապրում են սահմանում, բոլորովին այլ պայմաններում են, բայց մեկ միասնական ամբողջական հայրենիք, հայություն լինելու այս բացառիկ արտահայտությունն է, որ Սևանի կյանքի միջից արտահայտված էր եւ շարունակում է այդպեսին լինել։ Նկարիչ անիմատոր Նաիրա Մուրադյանը պատրաստակամություն է հայտնել երեխաներին ծանոթացնել մուլտարվեստի ստեղծմանը։ Դրա համար անհրաժեշտ է մեկ տեսախցիկ Skype եւ մեծ ցանկություն ճանաչելու այս արվեստը, ասում է նա։ Տավուշի մարզի Վազաշեն գյուղը Ադրբեջանի հետ 18 կիլոմետր ընդհանուր սահման ունի։ Բարելահողերի մեծ մասը մնացել է սահմանից այն կողմ հակառակորդի նշանառության տակ։ Այստեղ հողը բերի է, բերքը առած, սակայն Վազաշենում, ինչպես եւ մյուս գյուղերում, գործազրկությունն ու արտագաղթը, արտակնե աշխատանքի մեկնած երիտասարդների թիվը 6% են կազմում։ Հայց մեր պապն այս քայլով նպատակ ունի կանխել արտագաղթը, երեխաների մեջ արդյուն պահել լավատեսությունը։ Արեքնազան կրթահամալիրի սաները պատրաստակամություն հայտնեցին համագործակցել Վազաշենցի իրենց հասակակիցների հետ։ Այս հանդիպումը նոր նախաձեռնությունների փոխադարձ այցելությունների համատեղ ամառային ճամբար կազմակերպելու գաղափար տվեց։ Այս մասին մենք սկսում ենք այս պահին երազել, ինչպես որ 2 տարի առաջ երազում ենք Սևանի հետ այս սենյակի բացման մասին։ Լիանա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։ Վեհապար Հայրապետի օրհնությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարանային հավաքածուն համալրվեց ևս մի բացառիկ նմուշով։ Ուխտավորի տափաշիշ, այսպես է կոչվում չափերով փոքր, բայց պատմամշակութային արժեքով մեծ այս սրվակը։ Վաղ միջնադարում նման սրվակներ պատրաստում էին հիմնականում կավից, իսկ ավելի ուշ տարբեր մետաղներից։ Արջիճի այս տափաշիշը պատրաստվել է Երուսաղեմի թագավորությունում եւ ըստ մասնագետների վերագրվում է 12-րդ դարի վերջերին։ Խաչակրած արշավանքներից հետո, երբ նորից ակտիվացան քրիստոնյաների ուխտագնացությունները դեպի Երուսաղեմ, այսպիսի սրվակները սկսեցին մեծ պահանջարկ վայելել։ Յուրաքանչյուր ուխտավոր ցանկանում էր սրբավայրից իր եւ մերձավորների համար որևէ շոշափելի հիշատակ տանել, եւ դա հիմնականում այսօրինակ սրվակ էր լինում, որում ամփոփված էր հող, օրհնված ջուր, յուղ կամ որևէ սրբի մասունք։ Այս նմուշը գտնվել է հնագիտական պեղումների ժամանակ, հայտնի չէ թե որտեղից։ Շնորհիվ Հայաստանի պատմության թանգարանի թանգարանային առարկաների վերականգնման բաժնի մասնագետների, սրվակը մաքրվել եւ նորոգվել է։ Տեր ասողիկն ասում է, որ ըստ նախնական ուսումնասիրությունների, հայաստանյան որևէ թանգարանում այսօրինակ առարկա չկա։ Նման մի նմուշ կա միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների թանգարաններից մեկում։ Նա խոսում է այս գտածոյի ոչ միայն հոգևոր, այլև պատմամշակութային արժեքի եզակիության մասին։ Այս սրվակը իր պատկերագրությամբ կապված է Քրիստոսի մահվան, թաղման և հարության վայրերի հետ, իսկ այդ վայրերը ամփոփված են մեկ ամբողջություն ներկայացնող Սուրբ Հարության տաճարի մեջ։ Երկու կողմերին, երեսներին սրվակի պատկերված է ավերումն դժոխքի տեսարանը և հակառակ երեսին ներկայացված է Երուսաղեմի Սուրբ Հարության տաճարը։ Սրվակի պատկերագրությունը կարևոր և հետաքրքրական տեղեկություն է պարունակում նաև Երուսաղեմի Սուրբ Հարության տաճարի ճարտարապետության վերաբերյալ։ Հայտնի է, որ 12-րդ դարում խաչակիրները սկսեցին վերանորոգել և որոշակի առումով վերակառուցել Սուրբ Հարության տաճարը։ Իսկ արդեն 12-րդ դարի գրեթե վերջավորության նրանք Երուսաղեմի տաճարին կից
կառուցեցին մի բարձր զանգակատուն աշտարակ, որը անշուշտ հետագայում երկրաշարժից փլվեց և կորցրեց այն բարձրությունը, որ ուներ Խաչակիրների ժամանակ 12-րդ դարի վերջավորության։ Եվ ահա այս ծրվակի վրա այդ աշտարակն է պատկերված իր ամբողջ բարձրությամբ։ Հետևաբար հետաքրքրական է նաև ծրվակի այդ տեղեկությունը, թե աշտարակը ինչպիսի տեսք է ունեցել։ Տարբեր մասնագետներ կշարունակեն գտածոյի ուսումնասիրությունը, որի արդյունքները կտպագրվեն Մայրաթորի Էջմիածին պաշտոնական ամսագրում։ Նմուշը կընդգրկվի հրատարակության պատրաստվող Գանձեր Սուրբ Էջմիածնի պատկերագրքի մեջ։ Գտածոյին կանդրադառնան նաև առաջիկա գիտաժողովների ժամանակ, իսկ մինչ այդ ուխտավորի տափաշիշը կցուցադրվի Մայր տաճարի թանգարանում։ Սոնա Խաչատրյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։ Արարատյան հայրապետական թեմի Կանա քրիստոնեական կրթական կենտրոնն սկսել է սինգլ ծրագիրը։ Ծրագիրը չամուսնացած մարդկանց համար հնարավորություն է ստեղծում հանդիպել, ճանաչել միմյանց, ընտանիք կազմելու նպատակով։ Կանա սինգլ ակումբի ստեղծման մտահղացումը Տեր տաճատ ավակ Քահանա Դավիդյանինն է։ Չամուսնացածների համար նման հարթակ ստեղծելու անհրաժեշտության մասին Քահանան սկսել է մտածել հավատացյալներից մեկի հարցից հետո. Ինչ անել, եթե ցանկանում ես ընտանիք կազմել, սակայն նոր ծանոթությունների առիթ չի ստեղծվում։ Այսպես առիթ ունենք, որ մեր երիտասարդները իրարու ծանոթանան, բարեկամություն ստեղծեն, եւ ասված դա, որ օրը ամուսնանան։ Կանա սինգլի առաջին զույգը դարձել են ծրագրի պատասխանատու Նաիրա Աթոյանն ու հիմնադիր անդամ Անատոլի Ոսկանյանը։ Նրանց ծանոթությունը սկսել է թեմի կազմակերպած աստվածաշնչյան սերտողության դասերի եւ ուխտագնացությունների ընթացքում։ Ակումբում միասին անցկացրած ժամանակն օգնել է նրանց հասկանալ, որ իրենց մտերմությունը ավելին է, քան ընկերությունը։ Հանդիպումները սկսեցինք իրար ճանաչել, իրար զգալ, իրար հոգով շփվել։ Դա մեզ ոնց որ մտերմացրեց։ Աստծո տրված տիեզերական մի ուժ էր, որ այսպես միացրեց մեզ։ Սինգլ ծրագրում հավաքված երիտասարդներն իրենց կյանքի ամենից պատասխանատու ընտրության ճանապարհին որպես խորհրդատուի վստահում են Տեր տաճատ ավակ Քահանա Դավիդյանին։ Ծրագրում հոգևորականի զրույցներն առնչվում են ընտանիքի քրիստոնեական մոդելին, եկեղեցուն ու քրիստոնեական կյանքին։ Լսում ենք մեկս մեկի, շատ հետաքրքիր է անցնում, թռնում է ժամանակը, չենք հասցնում ու չենք ուզում բաժանվել վերջում։ Ընկերացել եմ համարյա բոլորի հետ։ Համենայն դեպս ամեն շաբաթ սպասում եմ հենց այդ օրվան, երբ է լինելու, ուզում եմ այդ օրը շուտ գա, շաբաթվա հենց առաջի օրը լինի։ Եկեղեցին գենսունակ օրգանիզմն է, ընտանիքը, մեր ունեցած ընտանիքը, հայր, մայր, զավակները, տորները, անիկա փոքր եկեղեցի է, իսկ եկեղեցին մեծ ընտանիք է։ Տարբեր հետաքրքրություններ, մասնագիտություններ ունեցող երիտասարդների ընկերության հիմքում քրիստոնեական դաստիարակությունն է։ Դա է, որ թույլ է տալիս ունենալ ներդաշնակ կյանք և հարաբերություններ, ասում են նրանք։ Կարծում եմ ամեն բան, որ կառուցված է Աստծո ճշմարտության և Աստծո սիրո հիմքի վրա, դա անսասան է, դա քանդելը, չգիտեմ, մի քիչ բարդ գործ է, եթե ոչ անհնար։ Տեր տաճատի օգնությամբ ավելի կարողացանք հստակեցնել կնոջ և տղամարդու դերը ընտանիքում։ Եվ ինքը միշտ շեշտում է ու պատմում աստվածաշնչյան ասացվածը, որ Աստված կնոջը ստեղծեց ոչ թե տղամարդու գլխից, որ բարձր լինի տղամարդուց, ոչ թե տղամարդու ոտքից, որ ցածր լինի, այլ կողից, որ լինի կողակից և հավասար։ Մարդ ու գին նախ պետք է ընկերանան իրարու հետ, նախ պետք է բարիգամ լինեն իրարու հետ, նախ պետք է ծանոթանան իրարու հետ, բարիգամությունը ստեղծենք, և թող Սուրբ Հոգին իր գործը կատարի։ Կանա քրիստոնեական կրթական կենտրոնի սինգլ ծրագրի միջոցով բարեկամացած երիտասարդները հանդես են գալիս նաև բարեգործական նախաձեռնությամբ այն համոզմամբ, որ սերն ու ողորմությունը անբաժան են միմյանցից։ Ապրիլի 1-ին Սուրբ Գրիգոր Լուսավորչի չարչարանքների ու վիրապ մտնելու հիշատակության օրը երիտասարդներն ուխտի են գնալու Արարատի մարզի Բյուրավան գյուղի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի և այցելելու համայնքի անապահով ընտանիքներից մեկին։ Անահիտ Դարփինյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։
Ռուսական պետդուման կքննարկի փոխնակ մայրությունն արգելող օրինագիծ։ Ռուսողապար եկեղեցին փոխնակ մայրությունն անընդունելի է համարում, ընդգծելով, որ որթեցնության նման միջոցը նսեմացնում է մարդկային արժանապատվությունը։ Անընդունելի է, երբ երեխան պատվերով սաղմնավորվում և զարգանում է փոխնակ մոր արգանդում, իսկ ծնվելուց հետո տրվում պատվիրատուներին։ Ռուս եկեղեցու վերաբերմունքն ամրագրված է եկեղեցական սոցիալական հայեցակարգի հիմունքները փաստաթղթում։ Դեռ 2015-ին համայն Ռուսիո Պատրիարք Կիրիլը ելույթ է ունեցել ռուսական պետդումայում դեմ արտահայտվելով փոխնակ մայրությունն արտոնող օրենքին։ Ռուսաստանում ժամանակավորապես դադարեցվել է Եհովայի վկաներ կազմակերպության գլխավոր մասնաճյուղի գործունեությունը։ Այդ կառույցն այժմ հայտնվել է էքստրեմիզմի մեղադրանքով արգելանքի տակ դրված կրոնական և հասարակական կազմակերպությունների ցանկում։ Կազմակերպության աշխատանքն արգելել թե ոչ, կորոշի Ռուսաստանի Գերագույն դատարանը ապրիլի 5-ին։ Ռուսողապար եկեղեցին իր օրացույցում ընդգրկել է Իռլանդիայի հովանավոր Սուրբ Պատրիկին և եվրոպական մի շարք սրբերի, որոնք ապրել և քարոզել են կենտրոնական և արևմտյան Եվրոպայի երկրներում մինչև 11-րդ դարը։ Ռուս եկեղեցին այս փաստը հիմնավորում է այն վկայություններով, որ միջնադարում այդ սրբերին երկրպագել են եկեղեցու արևմտաեվրոպական թեմերի և տեղի ուղղափառ հետևորդները։ Կաթոլիկ սրբերի Պանթեոնում 35 սուրբ և 40 երանելի կավելանան։ Երանելիները Իսպանիայում անցյալ տարի քաղաքացիական պատերազմի ժամանակ զոհված նահատակներն են և մի հնդիկ միանցնուհի, որը սպանվել է 1995-ին։ Հռոմի կաթոլիկ եկեղեցին երկարամյա քննությունից հետո սրբադասելու է Լատինական Ամերիկայի 33 երանելիների, որոնք հանուն քրիստոնեական հավատքին նահատակվել են այդ մայրցամաքի տարբեր երկրներում։ Կաթոլիկ սրբերի շարքն են դասվելու այն երանելիները, որոնց ուղված աղոթքի միջոցով հրաշքներ են կատարվել։ Ֆրանցիսկոս Պապը ներողություն է խնդրել 1994 թվականի Ռուանդայի ցեղասպանության գործողություններում կաթոլիկների ունեցած դերի համար։ Հռոմի քահանայապետը ներողություն է խնդրել Ռուանդայի նախագահի հետ հանդիպման ժամանակ։ Կաթոլիկ եկեղեցու հովապետն ընդունել է, որոշ կաթոլիկ քահանաներ մասնակցել են շուրջ 800 000 կյանք խլած ցեղասպանությանը և այդ մասնակցությունը նրա խոսքով այլանդակել է եկեղեցու դեմքը։ Ֆրանցիսկոս Պապը հետևել է երջանկահիշատակ Հովանես Պողոս II Պապի օրինակին։ Հանգուցյալ Պապը 2000 թվականին հրապարակային ներողություն խնդրեց կաթոլիկների անցյալ դարերում գործած մեղքերի համար, տիրոջ ողորմածությունը խնդրելով կաթոլիկ եկեղեցու բոլոր այն անդամների համար, որոնք ատելություն կամ բռնություն դրսևորելով դավաճանել են իրենց առաքելությանը։ Ճիզվիտների միաբանության նոր ղեկավարն ասել է, որ կանայք պետք է ավելի ներգրավված լինեն կաթոլիկ եկեղեցու կառույցում։ Հռոմի քահանայապետի հրամանով անցյալ տարի նույնիսկ հատուկ հանձնաժողով է ստեղծվել, որն ուսումնասիրում է կանանց սարկավագության հարցերը։ Ճիզվիտների գեներալն առաջարկում է հարցին ավելի գործնական մոտեցում ցուցաբերել։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։